նշանակությունը։ Մեծ եղեռնի զոհերի հիշատակի օր նշվում է ամեն տարի ապրիլի 24-ին։ 1915-ի այդ օրը թուրքական իշխանությունը Պոլսում ձերբակալել եւ աքսորել է հայ մտավորականների մի մեծ խմբի։ Խորհրդային Հայաստանում ցեղասպանության զոհերի հիշատակի օրն առաջին անգամ պետական մակարդակով նշվել է 1965-ի ապրիլի 24-ին մեծ եղեռնի 50-ամյակի տարելիցին։ Օրվա խոնարհումը Հայ ազգը, պետական մարմինների եւ հոգեվորականների ներկայացուցիչները, ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանը, նախագահ Վահագն Խաչատուրյանը, ազգային ժողովի խոսնակ Ալեն Սիմոնյանը, ՄԻՊ Անահիտ Մինասյանը, Էդվարդ Ասրյանը, Արման Սարգսյանը, գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը, կաթողիկոս Գարեգին II-ը, հայրենիք կուսակցության նախագահ Արթուր Վանեցյանը եւ մի շարք այլ պաշտոնյաներ ծաղիկին խոնարել մեծ եղեռնի զոհերի հիշատակին։ Օրվա վախը Քաղաքացիների գիշերը թողած ծաղիկները հավաքել են։ Անվտանգության աշխատակիցները Փաշինյանի ժամանելուց առաջ անգամ խոնարհված ծաղիկներն են ստուգել։ Դա փաստում է 3 երեկոյան ծիծեռնակաբերդի ծարված լուսանկարները, որոնցում հստակ երևում է, թե որքան ծաղիկ է եղել խոնարհված։ Օրվա խոսքը Այսօր ոգի կոչում ենք 1915 թվականի Օսմանյան-Թուրքիայում հայոց ցեղասպանության զոհերի անմար հիշատակը։ Ավելի քան 100 տարի առաջ հայ ժողովրդի կրած վիթխարի մարդկային ու տարածքային կորստի ցավն այսօր էլ արձագանքում է մեր սրտերում, հիշեցնելով, որ ոտնահարվել է հայ ժողովրդի իր բնորանում խաղաղ եւ ապահով ապրելու ու զարգանալու իրավունքը։ Երեք Օսմանյան կայսրությունում, այսօր Արցախում, խոնարհվում ենք ցեղասպանության զոհ գնացած մեր սուրբ նահատակների հիշատակի առաջ։ Մենք որպես ժողովուրդ եւ պետություն պետք է կարողանանք առաջ շարժվել եւ մաս կազմել այսօր աշխարհում տեղի ունեցող զարգացումներին, առանց նահանջելու մեր իշխանությունից, առանց նահանջելու մեր ինքնությունից, պատմությունից եւ արդարացի պահանջներից։ Հայաստանի 4-րդ նախագահ Արմեն Սարգսյան։ Օրվան զուգահեռ Ադրբեջանական կողմը փակել է Արցախ-Հայաստան սահմանագծին գտնվող Հակարիի կամուրջը, որը գտնվում է Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորակազմի պատասխանատվության տիրույթում Լաչինի միջանցքում։ Օրվա ցինիզմը ԳՇՊ-ի Էդվարդ Ասրյանը ծիծեռնակաբերդում լրագրողների հարցինի պատասխան փայլատակեց մտքի գոհարներով։ Ես առաջարկում եմ, որպեսզի ընթացքի հարցեր եք տալիս, մի հատ կողմ նորոշվեք, ու այն հետո ադրբեջանցիները հետ գնացել են, ինքնին իրավիճակն ասի։ Ադրբեջանցիները հետ գնալու առաջ գալու վերաբերյալ դուք ընդհանրապես գործում եք։ Ինչպես Հայաստանի հանրապետությունը գալիս են մտնում են գյուղերը մեր։ Ոչ մի գյուղերը չեմ մտնել։ Ինչպես կարողացի Ադրբեջանցիները Հայաստանի տարածքը սպանել։ Գտեք օրվա լրատվությունը հրապարակ.am-ում, ինչպես նաև Facebook-յան, YouTube-յան, Telegram-յան եւ Instagram-յան ալիքներում։ Հրապարակ, ազատ խոսքի ձեր հրապարակը։